Բարևձեզ։ Երևի պատահական չէ, որ հենց Արցախի պահեստազորի սպաներն են ուզում ճշտել այն պաշտոնյաների ցանկը, որոնք ապրում և ապրում են Արցախում, իսկ նրանց ընտանիքները Արցախից դուրս։ Եվ կարևոր չէ, քանի պաշտոնյայի մասին է խոսքը։ Կարևորը նավից փախչող առնետների այդ ամորֆ գոյությունն է, որին պետք է վերջ դնել։ Հակառակ դեպքում Ստեփանակերտից Երևան և հակառակը ցուցադրվող արցախյան նվիրվածությունը կեղծիք է, մորտապաշտ պոպուլիզմով փաթեթավորված։ Այդ նվիրվածությունն ապացուցելու միակ վայրն Արցախն է, այնտեղ անաղմուկ, առանց ավելորդ պաթոսի ապրել արարելը։ Մնացածը ճառեր են, ամեն մեկին իր փախուստն արդարացնող։ Շատ ափսոս, որ Երևանյան կուսակցական ժողովը կարողացավ մեկտեղել Հայաստանի ու Արցախի նախագաների քարյակին, իսկ պատերազմը ոչ։ Միշտ պետք է լիներ հակառակը, այն էլ դասալքությանը վերջ դնող վճռականությամբ։ Եթե դա չեղավ, չի լինի նաև իրեն Բրեժնևի հետ համեմատող Լուկաշենկոին Հայաստանի տեղն ու դերը հիշեցնելը, իսկ դա հիմա է պետք անել, վաղ դրա արժեքը զրոյանում է։ Հիշում եք Բրեժնևին գերեզման դնելիս, կներեք, գցելիս ինչ չարագուժ դղրդոց տարածվեց խորհրդային լռության մեջ։ Դա կայսրության անկման առաջին փլուզումն էր, Լուկաշենկոն հենց այդ Բրեժնևի հետնորդն է, ու մեր ու նրա սահմանն այսօր պետք է գցել, վաղը միևնույնն է, դա բոլորն են անելու։ Հաջողություն։